Ադրբեջանի կողմից հրահրված պատերազմական գործողությունների ժամանակ դաժանաբար սպանվեցին նաև խաղաղ բնակիչներ։ Արդյոք միջազգային հանրության արձագանքը համարժեք էր։ Ես կարծում եմ միջազգային հանրության արձագանքը սպասելի էր, ակնկալի էր, սակայն համարժեք չէր, քանի որ միջազգային հանրությունը պետք է միշտ իր համապատասխան վերաբերմունքն ու դիրքորոշումը ներկայացնի, որ ադեկվատ կլինի և համաչափ կլինի երկու կողմերի համար։ Ոչ, համարժեք չէր։ Ոչ, համաժեք չի եղել միջազգային հանրության պատասխանը։ Ուղղակի իմ կարծիքով մենք այդ պատասխանին ծուտ հոգեբանական էլի այդ աջակցություն, որ ենք ինչ-որ մի բան արձագանք են, ինչ-որ մի բան անեն, մենք դա այդ մեզի հանգիստ կանք։ Իմ կարծիքով դա այդքան է դեյակատարություն ու շնորհակալություն չունի, ավելի լավ է մենք ուշադրություն դարձնենք, թե հենց հայ ազգի արձագանքը ոնց է եղել, ու այն որ կարձագանքեր այնպես ինչպես քո եղբոր հետ այդ դեպքը եղել, ազգի պատասխանը տենց է եղել։ Բացի միջազգային հանրության արձագանքից ես կասեի, որ նախ եւ առաջ Հայաստանի իշխանությունների արձագանքը համարժեք չէր։ Գիտեք ինչ, լռության հետևանքն էր դա։ Ճոճ, ես պետք է լիներ։ Միջազգային հանրությունը կարծում եմ իր արժանի գնահատականը կտա ներկայիս իրավիճակի համար, հուսանք գոնե այս դեպքում, այս տարում մեր դատը արժանի կվճռվի և միջազգային հանրությունը կույր աշխարհը իր աչքերը կբացի և վերջապես կհասկանա, որ ինչ է կատարվում։ Ոչ, ես գտնում եմ, որ պետք է նորմալ պատասխան տալ և նորմալ մոտենալ այդ հարցին, քանի որ Ադրբեջանը ամեն ինչում փորձում է մեղքը բարդել հայկական կողմի վրա։ Ըստ ձեզ, ադրբեջանական բանակի վայրագությունների խաղաղ բնակիչներ ունեզրկման վերաբերյալ արդյոք պետք է դիմել միջազգային դատարաններ, այդ թվում նաև մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Անպայման։ Այդ միջազգային դատն, այդ միջազգային կառույցն ստեղծվել է նրա համար, որ նման դեպքում դատապարտեն ու տենց փոց կա։ Հենց այս գործության իմաստը դրանում է կանոն, որ պետությունների գործողությունները սանձահարեն ու միջազգային քաղաքական ուժով ճնշեն իրանց, որ իրանք պահպանեն այն սկզբունքները, որ իրանք ստորագրել են։ Դրա նպատակը հենց այդ է եղել։ Անպայման։ Անպայման։ Ոչ, նախ եւ առաջ մենք պետք է փորձենք մեր խնդիրները լուծել։ Այո, պետք է դիմեն։ Անպայման։ Այո։ Այո, այո, անհրաժեշտ է։ Այդ հարցով ես ինչքանով որ տեղեկացված եմ զբաղվում են մեր թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետության թե Հայաստանի Հանրապետության համապատասխան մարմինները, մարդու իրավունքների պաշտպանը, պաշտպանները երկու հանրապետությունների, դա միանշանակ Ադրբեջանի գործողությունները վերջին շրջանում դրանք Ժնևյան կոնվենցիաների եւ լրացուցիչ արժանապատվությունների խախտումը, հստակ նորմերի խախտումներ են, որոնք որ միանշանակ պետք է իրենց համապատասխան պատիժը կրեն նրանք, ու այս առիթով կարծում եմ միանշանակ բոլոր հնարավոր միջոցները միջազգային կառույցներում բարձրաձայնելու այս խնդիրը ու համապատասխան պատիժ ակնկալելու համար կարծում եմ բավականին տեղին են։ Անշուշտ պարտադիր պետք է դիմել միջազգային դատարանների, դատարանին տարբեր միջազգային կառույցների։ Ունենք պարտական այս անգամ հաղթանակի համար։ Ժողովրդին ու սահմանում կանգնած հայ զինվորին։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ինչպես միշտ։ Հայոց ազգին և մատաղ սերնդին։ Հայ զինվորին միայն։ Մեր զինվորին և մեր պետիչ, ուրիշ ոչ մեկին։ Եվ գեներալին։ Ինձ թվում է ամբողջ ազգը լիարժեք հասկացավ, որ մենք բոլոր մեր հաղթանակների համար ու մեր այս ներկայիս վիճակի համար պարտավոր ենք մեր զինվորին, մեր հայ զինվորականին։ Մեր ազգին, մեր բանակի, մեր երեխաներին, մեր բոլոր ազգին։ Պարտական ենք մեր հայ ազգին, պարտական ենք այն հայ մայրերին, ովքեր նման զավակներ են ծնել, պարտական ենք այն տղաներին, ովքեր Եղաբլուրում իրենց հոգիներն են, իրենց շիրիմներն են հանգչում այնտեղ, պարտական ենք այդ տղաներին, որովհետև այդ տղաների ոգով դասիրակված սերունդը նոր եւս մեկ անգամ ապացուցումա թշնամուն, որ հայ տեսակին պարտել սադրի ձեով, նմանատիպ անարդար ձեով հայ ժողովուրդը չի կործանվի ու չի ծնկի։ Մեր երիտասարդ զինվորներին։ Արդյոք պետական բարձրագույն պարգևների արժանի չեն մարտային մասնակցած զին ծառայողները։ Իհարկե, անպայման։ Ուրեմն այդ աջակցությունը որ ցույց տան զինվորներին, ես անձամբ ծառայել եմ, յուրաքանչյուր գովասանքել, յուրաքանչյուր շնորհավորանքել, քո մեջ մի բան զարթնացնում է, որ քեզ արժևորված է զգում, քո ինքնագնահատականը բարձրանում է,
ուֆրացիդյանից ծնողների պահով, ծնողը որ իմանալ երեխան շո գործողությունը կատեր, որի համար իրան շնորհակալություն են հայտնել ինձ պետությունը, դա շատ ոգևորության ու ոգեպնդողը։ Արժանի են և իշխանությունները պարտավոր են նրանց ապահովել բարեկեցիկ կյանքով և ապագայով։ Այո, արժանի են։ Իհարկե, իշխանություն կա կտային։ Գիտեք, դա կարծում պետության խնդիրն է, սակայն միանշանակ բոլոր, ես կարծում եմ մարտական իրադրությունում զոհված զինծառայողները, մարտական խնդիր կատարող զոհված զինծառայողները, գերատեսչական կամ պետական մեդալների և պարգևատրումների պետք է ներկայացվեն։ Բոլոր երիտասարդները կպարգևատրվեն։ Ամենայն դեպս ամենամեծ գնահատականը ազգն ա տալի, ժողովուրդն ա տալի, վառ օրինակ երեկվա Եղաբլուրի այդ երթը, վառ օրինակ մեր սոցցանցերային տղաների լուսանկարները, որ Փարքի դափնիների են, նրանք արժանում հավերժ Փարք իրենց բոլորին։ Նրանք են արժանի և ոչ թե ոմանք։